Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմինը Գյումրիում այսօր կասեցրել է առևտրային բանկերից մեկի գործունեությունը։ 24 ժամով կասեցվում է Գյումրի մասնաճյուղի Յունիբանկի գործունեությունը։ Քաղաքացիները մտահոգ են, որ վարկային պարտավորությունները կուշացնեն եւ խնդիրներ կունենան կամ ստիպված կլինեն հավելյալ տոկոսներ վճարել։ ԱԱՏՄ-ից հավաստիացնում են, խնդիրներ վարկառուների հետ չեն առաջանա։ Տեղափոխվի եկուց, ավտոմատ կտեղափոխվի։ Բանկը պետք է որ հաշվի առնի, որովհետեւ իրանք չեն աշխատել փաստաց, կասեցվել է իրանք գործունեությունը, մենք որ այդ մարդկանց պետք է ասենք ոնց է ըղնեմ, եթե գալիս է տոնոր է ըղնում, չէ՞։ Հաջորդ աշխատանքային օրն է համարվում իրանց վերջնաժամկետը, պետք է որ նմանատիպել հիմա։ ԱԱՏՄ-ն կասեցրեց նաև մոտակայքում գործող հակոսի խանութներից մեկի գործունեությունը։ Թերություններն արձանագրվել էին օրեր առաջ, զգուշացում էին ստացել, սակայն ոչ բոլոր խնդիրներն էին վերացվել։ Բացակայել ագիտանշումները, փակվող աղբարկը պետք ունեցե եւ 10-12-ը, որ պետք է սպասարկեք։ Աշխատանքը կվերսկսվի 24 ժամից, այնուհետ դարձադիտարկման կենթարկվի։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը կասեցրել է մթերային խոշոր սուպերմարկետի գործունեությունը։ Շաշնելուց հետո ժամանակ տրամադրվեն, ժամանակ տրամադրեց հետո ուղևեն, այս կասեցումներից զերծ մնանք։ Հիմքը պարտադրական կողմից ներգրավված պահանջներն են, որը դու պետք է ծանոթացվի, իմացել ես։ Հերություններն արդեն շտկված են, սակայն պարետի որոշումները նախկինում չպահպանելու համար հանրախանութը կփակվի 24 ժամով։ Ոստիկանությունը կվերահսկի, որ չաշխատեն իրան։ Բաղը առավոտ արդեն 12-ից կարող են աշխատել։ Թերությունները չվերացրին, նորից մենք մշտադիտարկում կիրականացնենք, եթե թերություն ունեցան, նորից արձանագրություն կկազմենք։ Հետագայում ավելի երևի խիստ բաժանմիջոցներ են տարվում։ Հարևանությամբ գործող եւս մեկ խոշոր հանրախանութ նույն ճակատագրին արժանացավ։ Հաճախորդներին դուրս հրավիրեցին եւ խանութի աշխատանքը դադարեցին։ Այս օրերին նաեւ հանրային սննդի այլ վայրեր, հարսանյաց ծրահներ մշտադիտարկվում են, խախտումների դեպքում կասեցվում է աշխատանքը։ Կանաչ կիրճում է եղել հարսանիք, մեր մշտադիտարկման ընթացքում արձանագրություն կազմել ենք, ուղարկել ենք պարետատուն։ Առաջկայում կրկին կստուգվեն խոշոր արտադրամասերը։ Տեսչական մարմինները հորդորում են հետևել պարետի ցուցումներին կորոնավիրուսի տարածումը կանխելու համար։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։